մեծ տղես ընդեղ ապրում։ Հիմնական ընդեղ բնակվում է վերջ։ Իսկ այս փոքր տղես, այ այդ հարսը սա։ Այս փոքր տղես գնում է ու գալի, աշնանը նորից գալիս է։ Տարվա մեծ մասը կարճ ասած ավելի շատ օտար երկրում ալու քան իր արեխեքի հետ։ Ասավ ավելի լավ է գնամ, քոն երեխեքը մի բանից ապահով կլեն էլի։ Պատերազմական տարիներից հետո անմիջապես, պատերազմի ավարտից հետո, պատերազմը վերջացավ, աշխատանք չկար, մարդիկ չգիտեին ինչ անեն, հիմնարկ ձեռնարկությունները փակվեց, օրինակ մեկը ես ֆաբրիկայում եմ աշխատեկարի ֆաբրիկայում, փակվել, ասենք ես կինեմ տնային հոգսերով, հողի հոգսերով, տղամարդն ինչ պտի աներ։ Մեծամասամբ Ռուսաստան են գնում, արտագնա աշխատանքի Ռուսաստան։ Դե հա, ընտանիքներ կան, որ ասենք մեկը ծանոթ բարեկամ ունի, արտասահման գնացողներ էլ կան, բայց հիմնականում Ռուսաստան են գնում։ Ու ոնց որ տարվա կտրվածքով, ձմեռը գալիս են, գարունը բացվելու հետ նորից գնում։ Ասենք շենքերի, սվաղ են անում, ինչ, շինարարական աշխատանքներ, կաֆել են շարում, նայած էլի, ով ինչ մասնագետ է, այդ գործն էլ ընտրում, ճարում, աշխատում է։ Ապրելակերպը, միայն ապրելակերպի համար են դուրս գալի, թե չէ եթե առօրյա հոգսն էլի, առօրյա հոգսով վաղվա օրվա մասին էլա, չէ ծնողը հոգ տանում իր արեխի հիմա վաղվա օրը, մտածելով, որ ինչ ալելու իր արեխի ապագան, ասենք դե այսօր կարանք հողից ստանանք, էլ մեր օրվա ապրուստը հոգալու հիմա, բայց արեխի բոլոր հոգսերի վիճակի չենք մենք հոգալու։ Ես կգերադասեի, որ ընտանիքում անպայման երեխան մեծանա երկու կողմյան ծնողների ներկայությամբ, հոր ու մոր, ըստ ինձ։ Դա զուտ անհրաժեշտություն է հայ ընտանիքում առողջ, լավ մտածելակերպ երեխա մեծացնելու համար, երկու ծնողներ պետք է երեխի մոտ լինեն, բայց կարիքից ստիպված թողում գնում են, ինչ անեն։ Դեմի օրինակ հարսիս հաճելի չէ իր ամուսինն իր կողքին լինել։ Այ այդ պահն է, երեխեքի կարոտն է, որ ասենք ամեն պահ երեխեքն ուզում են իրանց պապան կողքին լինի, ասենք օրը մի բանով ասում ես, էլի պապան վաղը կգա, մյուս օրը կգա, բայց դե որ աշխատանք լի, պապաներն էլ երեխանց մոտ աշխատեն, հաճելի չէ լի, շատ հաճելի կլի, պարզապես աշխատանք չկա, մարդիկ ստիպված են դուրս գալի։ Դա խիստ հատուկ է, պարզ չի, որ տղամարդը ասենք իր ընտանիքի հետ խաղաղ, իր ընտանիքում մի ուրիշ բնավորության, իսկ ասենք որ մեն մենակով գնում է առօրյա հոգսերի հետ, մտածում ասենք աշխատանքը լավ է, լավ չի, մի քիչ գերլարվածություն է իր մոտ առաջանում, թեկուզ այդ բժշկական տեսանկյունով էլ վեր ունենք, ոնց որ ոչ նորմալ է էլի, ներվային համակարգի մարդու ամեն ինչ ազդում է, եւ ուրախությունը, եւ դժվարությունը, բնական է, որ նրա հոգեվիճակի վրա ազդեցություն ունի իր ընտանիքից հեռու ապրում, շատ նորմալ է դա առողջ մարդու մտածելակերպի համար։ Հլավ որ մեր գյուղից չէ, ընտանիքներով գնում են, ասենք մեկը եղբայր է ունենում, ոնց որ ասում է եկեք կհարմարվենք, ոնց որ թիկունք կլենք, իսկ թենց անհատ, որ կանայք, չէ, գյուղից չէ, հեռախոսա զանգով, հեռախոսակապով միշտ, դե մենք այդ քաչը ինչքան որ երեխեքը, ուզում եմ անընդհատ կապ ունենան իրանց հոր ձենը լսելու, խոսալու, թենց մենք ուղակի հարց ու փորձ, այդքան բան, այ սենց պահեր կա գնում են, լրվում են, պահել կա ասենք այդ տարին անհաջողա, անգամ ֆինանս չեն ունենում ետ գալու, ճանապարհածախս անգամ, նայած տարվա այդ տարին աստված ոնց կորեն էլի մարդկանց աշխատանքը, ոչ բոլորի մոտ է, որ բարի հաջողալու։ Ինչի՞ ձևակերպում, ինչի՞ է։ Հակոբիկ առաջի դասարան երեխա ասում է, մամա բա ուր ա պապան գնացի, ասում ա գնացել ա աշխատելու, հա, որ շատ փող աշխատի,
ասենք հա փող աշխատելու ակնացել տարիքով էլ կան որ մարդիկ նույնիսկ թենց դեպք էլ էլ է տարիքով մարդը գնացել է մահացել անդեղ տղայի մոտ մնացել անդեղ հողաբուրի է թենց պահեր էլ կա կան երիտասարդ մարդիկ ասենք ընտանիքը թողել են գնացել են ու չեն վերադարձել արտագն աշխատանքի այդ վերջնակետում էլ մի անհաջող բան ստացվում է